Ես ուղղակի արձանագրում եմ, եթե ես լինեի մարդու իրավունքների պաշտպան, ես նման զեկույց չէի գրի։ Ինչու՞։ Որովհետև մարդու իրավունքների պաշտպանի խնդիրներից մեկը առկա խնդիրների լուծման հնարավոր ճանապարհներն են։ Իսկ այս պահի դրությամբ մենք ունենք հետևյալ պատկերը. հասարակական անվստահության աստիճանի բարձրացում, դատական իշխանությունը, այս զեկույցը, այսինքն զեկույցը այնքան սուր է, այս իրենց փշերով, որ ինքը այսպես ոզնու նման կծկվելու է եւ ասեղներ է ցույց տալու ընդհանրապես բոլորին, այդ թվում մարդու իրավունքների պաշտպանին, եւ հասարակության մեջ արմատավորվելու է այն կարծիքը, որ այստեղ բացի վիրահատական միջամտությունից ցանկացած այլ բարեփոխումներ ձախողման են մատնված, ոչինչ հնարավոր չի անել։ Այսինքն, այս երեք հետևությունն է, որ շարքային քաղաքացին, ոչ իրավաբանը, ոչ պրոֆեսիոնալ իրավաբանը սրանից այս զեկույցից կարող է հետևություն անել։ Ինչ է, կրկնում եմ, այս երեքն էլ բարենպաստ չեն ոլորտում փոփոխություններ կատարելու համար։ Ես ձեռնպակ կմնայի, թե պետ մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքով ինքը իրավունք ունի իր աղբյուրները չհրապարակելու, իր դրանք չասելու, բայց դրանք բավականին եզրային են, երբ որ դու վերլուծություններ ես անում, դու հիմքում դնում ես սոցիոլոգիական հարցումները ու կոնկրետ դրանք մեղադրանքի են ըստ էության անցնում։ Այս առումով կրկնում եմ, ես խնդիրներ տեսնում եմ։ Հիմա ես այդ առկա խնդիրից մի քանիսի մասին, որը բարձրացնել է, այնուամենայնիվ կցանկանամ անդրադառնալ, թե ինչու, ասենք, դատական նիստերը, արդարադատության խորհրդի դատական նիստերը հրապարակային չեն։ Ինքս նշանակվելուց, եթե նայեք իմ ելույթներից մեկում ասել եմ, որ խնդիր ունենք, որպեսզի սա դառնա բաց, հասարակությունը տեսնի, թե այնտեղ ինչ է կատարվում, բայց պիտի ասեմ, որ մարդը սխալական է եւ ինձ միջազգային փորձագետները համոզել են դրանում, որ դա չի կարելի։ Շատ պարզ պատճառով, դուք պատկերացեք այն դատավորին, որը նորից չակերտավոր մեղադրյալի կարգավիճակում, իրան մեղադրում են, որ ինչ որ սխալներ է արել, սա դառնում է հանրության սեփականությունը, այս արդյունքում ինքը չի ենթարկվում աշխատանքից կազատման, չի ենթարկվում որպես կարգապահական տուժի, եւ հաջորդ օրը դուք իր ամոթ դա նիստ ունեք։ Իր նկատմամբ վստահության աստիճանը էականորեն փոքրանալու է, եւ սրանով է պայմանավորված, որ այդ նիստերը այնուամենայնիվ դրամփակ են։ Ասում եմ, սահմանված չի, թե նախագահի կողմից դատավորին աշխատանքից ազատելու հիմքերը որոնք են։ Այդ հիմքերը չեն կարող այլ լինել, քան թե այն կարգապահական պատասխանատվության հիմքերը, որոնք կա դատական օրենսգրքում եւ որոնց հիման վրա արդարադատության խորհուրդը կայացնում է այս կամ այն որոշումը եւ միջնորդություն է ներկայացնում հանրապետության նախագահին։ Այսինքն երկու տարբերակված մոտեցում չի կարող լինել։ Ինչու վճռաբեք դատարանի դատավորները չեն ենթարկվում կարգապահական պատասխանատվության։ Պրոցեսուալի հետ կարող ենք դիսկուսիոնը կարող ենք քննարկել, բայց նյութական իրավունքի խախտման հետ կապված, ես ասացի ամերիկյան միացյալ նահանգների դատարանի այդ գրվածը, ոչ ոք որևէ այլ այցյան չի կարող որոշել, դա լինի արդարադատության խորհուրդ, արդարադատության առավելյոս արդարադատության նախարարը, ոչ ոք չի կարող որոշել, որ ինքը սխալ է արել, ինքն է այն բարձագույն այցյանը, եւ դա ամրագրված է սահմանադրությամբ։ Կան հարցեր, որոնք կրկնում եմ, այսինքն այն փոքրիկ մասը, որը վերաբերում էր առաջարկություններին, դա պետք է նման զեկույցներում ինձ համար ընդունելի ցանկելի կլներ, որպեսզի առուցի բաշինը կազմեն, բայց ես ուզում եմ հավատալ, որ սա մտահոգ մարդու զեկույց է, որպեսզի իրավիճակի հետ կապված։ Ես քայլերը, լուծումները կարող եմ տարբեր կերպ գնահատել, բայց ես կարծում եմ, որ մտահոգ մարդու զեկույց է։